Այս շաբաթ Հայաստանն ու Տաջիկստանը պարզեցին իրենց հարաբերությունները։ 13 տարվա մեջ առաջին անգամ պաշտոնական այցով Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնը այցելեց Հայաստան։ Պաշտոնական բանակցություններում հատկապես կարևոր էր տնտեսական գործակցությունը, հատկապես որ երկու երկրների միջև ապրանքաշրջանառությունը տպավորիչ չէ։ Բանակցություններն այնքան արդյունավետ էին, որ նախագահ Սարգսյանը Բաղրամյան 26-ում հայտարարեց. «Սա նոր պատմական փուլ է, երկարատև հեռանկարում»։ Տնտեսական նոր օրակարգ ընդգրկում էր 20-ից ավելի ոլորտ։ Առևտրատնտեսական հարաբերությունները հատկապես Տաջիկստանի հետ Հայաստանի համար հեռանկարային են, որովհետև լոգիստիկ խնդիր չկա։ Հայկական բեռնատարներն առնվազն երկու ճանապարհ ունեն Տաջիկստան հասնելու՝ Իրանով և Կասպիսցովը շրջանցելով։ Տնտեսական ու ոչ միայն տնտեսական օրակարգի մանրամասները ներկայացնում է Նաիրի Մուրադյանը։ Տաջիկ մանուչերի ուրախությանը չափ ու սահման չկա։ B2B ֆորմատով հայ-տաջիկական բիզնես ֆորումի ժամանակ մանուչերն իր հոր ազգությամբ հայ ընկերոջն է պատահաբար հանդիպել։ Վերջին անգամ միմյանց տեսել էին 38 տարի առաջ Բաղդադում։ Կարո Կարապետյանին այստեղ հանդիպեցի։ Կարոյի աչքերում արցունքներ կային և դրանք կարելի ասել ուրախության արցունքներ էին։ Մանուչերն այնքան պատմեց հոր ընկերոջ ու հայկականի մասին, որ նրա ձայնը մյուս գործարարներին հասավ։ Բոլորը նրան մոտեցան, հետն էլ հարցրեցին. «Հայ արյուն կա մեջը»։ Անունը Մանուչար, հա՞, Մանուչար։ Հայկն ու Մանուչերը բիզնես ֆորումի ժամանակ մտերմացան։ Քչերը կարող էին պատկերացնել, որ վայրի բույս մատուտակը կարող է Հայկի և Մանուչերի համար բիզնես գործակցության առիթ դառնալ։ Մատուտակի արմատները կարելի է օգտագործել դեղագործության մեջ։ Ժողովրդական լեզու ասում են 40 հիվանդության դեղ է հանդիսանում, փորձենք համագործակցենք այն տարբերակով, որ արտադրություն հիմնենք ստեղ։ Զաբիրզոդա Նեկրուին է, առանց նրա գիտության և իմացության ոչ մի տաջիկ գործարար թեկուս նախարար իրավունք չունի լրագրողների հետ շփվել և տեղեկություն տրամադրել։ Տաջիկստանի ներդրումների և պետական սեփականության կոմիտեի ներկայացուցիչը ևս։ Իրեն դիմեք, նա ամեն ինչ գիտի։ Նեկրուի լավ է ճանաչում Տաջիկստանի հայերին։ Նրանք ռեստորանային բիզնես ունեն և հաջողակ են։ Նեկրուի լավ ծանոթ է նաև հայկական ռեստորանների մենյուին։ Խաշ, խարչո և խաղողի թփով մի ուտելիք էլ կար, անունն ինչ էր, հա, տոլմա։ Թվարկեց Նեկրուին ու մի պահ կանգ առավ, քիչ է, թվերն են խոսում այդ մասին։ Տարեկան ընդամենը 350,000 դոլարի առևտրաշրջանառություն ոչ հայկական և ոչ էլ տաջիկական կողմին չի գոհացնում։ Էմոտ լայ, լայ, Հայաստանն ու Տաջիկստանը աշխարհագրորեն միմյանցից շատ են հեռու, չունեն ընդհանուր սահման, երկուսն էլ չունեն ելք դեպի ծով, փակված են բարձրաբերդ սարերի մեջ։ Ապրանքների արտահանման, ճանապարհային դժվարությունները հաղթահարելու համար արդյունաբերողների և գործարարների միությունում գտել են տարանցման ճանապարհներ։ Թե Իրանի իսլամական հանրապետության տարածքով մենք Տաջիկստան արագ ենք հասնում, Վերին Լարսով շրջանցելով Կասպիսցովը։ Նազդակ OMX Արմենիան և Տաջիկստանի ֆոնդային բորսայի ստորագրած նոր հուշագրով կողմերը միմյանց փորձ կփոխանակեն, տեղեկություններ կտրամադրեն։ Մեզ հետաքրքիր կլինի, թե ինչ տեխնոլոգիաներ կներդրվեն տաջիկական բորսայում և ինչու չեք փոխանակենք որոշակի փորձ և տեղեկատվություն, ինչ է կիրառվում տաջիկական բորսայում։ Վերջին 13 տարվա ընթացքում Տաջիկստանի նախագահի առաջին պաշտոնական այցի ընթացքում Էմոմալի Ռահմոնը հիմնականում կենտրոնացավ գործարար կապերի ու տնտեսական օրակարգի վրա։ Սա նոր պատմական փուլ է երկարատև հեռանկարում, կայուն փոխշահավետ համագործակցության ենք պատրաստ։ Մենք հստակ խնդիր դրեցինք պատկերավոր ցույց տալ, թե ինչպիսին պետք է լինի համագործակցությունը մեր երկրների միջև տեսանելի ապագայում։ Դրան կնպաստի Երևանի և Դուշանբեի միջև քաղաքական երկխոսությունը, որին մենք մտադիր ենք ինտենսիվ բնույթ հաղորդել։ Երկու երկրների նախագահները պայմանավորվեցին կառավարությունների ներածուցիչ հանձնարարել օպտիմալացնել առևտրատնտեսական գործակցության կառուցվածքը և բարձրացնել դրա որակը։ Տնտեսության զբոսաշրջության և մեր երկրների քաղաքացիների միջև շփումների ընդլայնման համատեքստում մենք քննարկեցինք մեր երկրների միջև ուղիղ չվերթների հնարավոր մեկնարկի հարցը։ Մենք հայկական ընկերություններին կոչ ենք արել, օգտագործելով իրենց ներդրումային հնարավորությունները և նորագույն տեխնոլոգիաները, մասնակցել մեր տնտեսական նախագծերին։ Մենք պատրաստ ենք դրա համար բարենպաստ պայմաններ ստեղծել։
Հայաստանը տեղեկատվական եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտում տարածաշրջանում առաջատար է։ Տաջիկստանի ղեկավարը հենց այդ պատճառով նաեւ Մերգելյան այցելեց։ Ռահմոնը եւ նրա հետ եկած պատվիրակությունը հայկական արտադրության Արմթաբի ու Արմֆոնի տաղավարի մոտ երկար կանգարան։ Համեստ նվեր Տաջիկստանի նախագահին։ Հենց այդ ընթացքում էլ Արմֆոնին լազերային գրությունը հայտնվեց Տաջիկստանի նախագահին՝ նորին գերազանցություն Էմոմալի Ռահմոնին։ Հատուկ ձեր համար է սա եւ դուք կստանաք բարի զանգեր Հայաստանից։ Մենք կարող ենք ձեր երկրի համար էլ արտադրել։ Ռինգտոնը կարող է տաջիկական լինել, միայն վրան գրված կլինի պատրաստված է Հայաստանում։ Շատ լավ է, ռինգտոնը տաջիկական, բայց արտադրված է Հայաստանում։ Տաջիկստանի նախագահին ցույց են տալիս նաև վիրտուալ իրականության սարքը, որի հայկական առանձնահատկությունը ֆիլմերն են, դիտակրթական։ Կարծում եմ, որ ավելի երկար ժամանակ ունենար դիտելու ամբողջը, հաստատ ավելի կտպավորեր ու կուզենար իր հետ տաներես։ Տաջիկ գործարարներ Մանուչերը, Բահադուրն ու Նեկրուի իրենց հայ գործընկերներին Տաջիկստան հրավիրեցին, այցեկարտ ու կոնտակտային տվյալներ փոխանակեցին։ Հայ և տաջիկ գործարարների գործակցության հիմնակարը դրված է։ Տաջիկստան պաշտոնական այցով հրավերը երախտագիտությամբ ընդունեց նաև նախագահ Սարգսյանը, այցի ժամկետները կհամաձայնեցվեն դիվանագիտական խորհրդակներով։ Նաիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, Պոստ Պատրոն։